Պարոն գնդապետ, քաղաքացուն դուքով եւ պարոն քաղաքացուն։ Լավ, լավ, ժողովուրդ, հետ ենք եթում, հետ, հետ, բան չի եղել, հետ ենք եթում։ Վերջ, վերջ, Բայց մեր ջանով չենք Բայց դիմում, էլի եկանք մենք քաղաքացու։ ձեզ հետ ասելու ինչ է։ Չէ, հասկանալի է, ես Չէ, Լավ, Ժորժ ջան, բան չի եղել, վերջ, վերջ, վերջ։ Որպես ոստիկան քաղաքացու դրա Դու դիմելու։ Ոչինչ, դրան է։ Վերջ, Գևոր։ Մենք ճիշտ հասկացանք։ Գևոր, վերջ։ Դիմելու կուլտուրան է, այդ Ես Դուք ձեր ընդամենը ձեր գործը եք անում, Ժորժ ջան, մեր ակցիան այն կողմի վրա է, էլի։ Ընկերներ, վատի մասին չի։ Մենք վատ չենք եկել, ուղղակի որ տեսախցիկ։ Չէ, չէ, նորմալ է, Մենք բան չենք իմացանք անում։ եկել են ձեր խաղաղ միտինգը Արգելի ոստիկաններ, դուք մեր պարտականություններ եք կատարում, Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, պարտականությունները ոչ մի ուրիշ բան դες չկա։ Վերջ, Ժորժ, վերջ։ Չկա ոչ։ Մեկ կողմ, մեկ կողմ, մեկ կողմ, մեկ կողմ։ Վերակարգը անում եմ ես հիմա ուրեմն թե Ոստիկանների հետ կոնտակտ։ Ինչ է։ Ձմերով խվեց։ Չգիտեմ, ջայլամի թե ինչ է։ Որը ուղղակի խնդրի է կանգնած է, նա աշխատում է իր ժողովրդի դեմ, իրեն ասել է մի բան։ Ինչի ոստիկանությունը չի տեսնում, թե ով շպրտեց վերևից։ Ոստիկանություն տես, թե որ շենքի որ անկյունից Դե դուք տեսաք, ձեր ապարատը տեսավ հարգելիս։ Չէ, չի Դե բա ինչ ֆիքսել եք իմ ինձ ասում։ ապարատը, դե Ես ոնց ֆիքսեմ ով արեց։ Դե Դուք ավազ դες, գիտեք ինչ, դեզի մեջ ասեղ չեմ կարա փնտրեմ ես, հարգելիս։ Հարպետի իրան տամ, հատի կկարա անի։ Բա այս վիճակին հասած մարդկանցից կարող է նաև այդպես լինել։ Չկա, մենք բոլորս միասին ենք։ Բոլորն էլ մերն են նկատում Դուք քիմն եք։ Հավասար, այո։ Ներողություն, պարոն մայոր, բայց դուք կոչված եք պահպանելու մեր անվտանգությունը։ Մենք ձեր վտանգությունը ապահովում ենք, տեսնում ձեզ, վերջացրեցիք։ Վերջ, Ժորժ, Մենք ապահովում ենք ձեր անվտանգությունը։ Հա, ջան, չէ, չկա, խնդիր չի։ Գնացին բոլորը։ Ես այստեղ կանգնած եմ, մինչև վերջին մարդը կգնա։ Ասեք, ես լսում եմ ձեզ։ Մի րոպե, թողեք, կներեք։ Հարցս կայանում էր հետևյալում։ Ասեք։ Եթե դուք կոչված եք ապահովելու քաղաքացու անվտանգությունը, ապա ինչու, Քաղաքացու, այո, անվտանգություն։ ապա ինչու ձեր տեսախցիկները միանշանակ հանրության, ժողովրդի վրա են աշխատում, այլ ոչ թե կողքերը, քանի որ դուք մեզանից լավ եք գիտակցում, Այդ որ ձեր շատ ասած հնարավոր է միանշանակը միանշանակ չէ։ Այդ տեսախցիկներն աշխատում են բոլոր ուղղություններով եւ այդ տեսախցիկները թույլատրված է աշխատել 151 հրամանով, կառավարության որոշում, կառավարության 151 որոշում, տարեթիվը 07-03-2007 թիվ, եթե չեմ սխալվում, 29 հոդվածի B ենթակետը։ Տեսախցիկով դիտարկումները ոստիկանության կողմից թույլատրվում է հետագա Եղավ։ Հիմա թե Ես որպես քաղաքացի ձեզ Հիմա թե խնդրում եմ, ով հիմա մի րոպե։ շպրտեց։ Եթե տեսախցիկ, դե չէ, ես էլ չգիտեմ ով է շպրտել։ Խնդրում Եթե եմ, տեսախցիկը հետաքննությունը պտտում է անցկացնեք, ձեր տեսնենք դեմքի ով է վրայով կամ շպրտել։ ոտքերի, ինչ որ ընկնում եք դուք այդ աբզորի մեջ, դա չի նշանակում, որ աշխատում է ձեր վրա։ Չէ, Իսկ ոստիկանությունը Ով զու շպրտեց, դուք պարոն, ում ա կպել։ Չունի։ Վնասեք ստացել, հա։ Վնաս փոխարեն է քար լինել Դե կամ ուրիշ մի բան։ դիմեք ոստիկանության Չէ, Ձեր աչքի Բա դիտարկել մեր եք, աչքի դեմը չի Այո, եղել։ ձեր Մթության աչքի մեջ դեմն է։ միգուցե շենքի Չէ, ես չեմ ասում, ինչի դուք չգիտեք թե ով է, բայց դուք չպետք է պարզեք թե ով է, Հիմա սկսել ենք ինչ-որ պատիեզը համապատասխան մտնել, շենքը հարցնելով գնանք։ Լավ է։ Շատ լավ է։ Ու լավ կլինի ինչ որ տեղ տեղադրեք, էլ ով։ Եթե դուք վնասվածք եք ստացել ձու շպրտելուց, դիմեք Իսկ ոստիկանության եթե բաժին։ քար լիներ, Պարավո Եթե քար լիներ, Ես չեմ հավատում։ Կարող այ ով ենք աշխատում։ Կարող այ ով ենք աշխատում։ են, այսինքն Պարոն փոխգնդապետ, մենք հուսով ենք դուք կպարզեք։ Եկեք շարժվենք առաջ։ Գնացին, գնացին։